Իսկ Արամը ինչ խորհուրդներ է տվել ետնաբեմում։ Ոչ մի։ Արամը մենակ ինձ ասել է, Արամը միշտ ամեն ելույթից հետո ասում է, Ռապը չեմ հավատում, ասում եմ, «Էսի դու ես», դա անգամ որ բանը, երբ արդեն երրորդ նկարահանում էր, Գարիկին, որ ասաց, «Գարիկ, քանի տարի է մենք գիտենք Արմուշին», ասում է, երկար, ասում է, «Դու գիտեիր, որ ինքը սենց երգում է»։ Ասում է, «Չէ, իմ համար էլ է բացահայտում»։ Մի խոսքով, այդ իմ համար նաև, որ Արամն ու Գարիկը այնտեղ են, իմ համար շատ մեծ պատասխանատվություն է, շատ մեծ, որովհետև ժյուրիի կազմում Գարիկն է, իմ ընկերն է, իմ հարազատն է, իսկ հաղորդավարներից մեկն էլ է, իմ հարազատն է, իմ եղբայրներն են։ Ուստի ես պետք է ինձ այնպես դրսևորեմ, որ հանկարծ ոչ մեկի մտքով չանցնի, որ Գարիկն ու Արամը այնտեղ են, դրա համար որ Արմուշը առաջ է գնում։ Ես քեզ պիտի խնդրեմ մի հատված երգես։ Չէ, չէ։ Երկրորդից։ Չէ, չէ, չէ։ Երկրորդից։ Դե լավ, այդ երկու աստղում կերգես մեր մոտ։ Ահա որ։ I want to break free from your lies, you're so self-satisfied, I don't need you. Մեր տաղավարը ամեն ինչ տեսել էր, երգող Արմուշ չէր տեսել։ Բրավո, բրավո։